Հրապարակում օբյեկտիվ լրատվություն իրազեկ աղբյուրից։ Մեր հաղորդման հիմնական թեմայի մասին հայ էկոմոնիտորինգի մասնագետները հիմնվելով Երևանում տեղակայված 5 ժամանակակից դիտակայանների վրա փաստում են, որ մայրաքաղաքում օդը հիմնականում մաքուր է, եւ նորմալից շեղումներ երբեմն նկատվում են միայն փոշու գերազանցման իմաստով, այն էլ որոշ թաղամասերում։ Մինչդեռ օդի ուսումնասիրությամբ զբաղվող գիտական կառույցի մասնագետները ահազանգող կարծիք ունեն, նրանք էլ իրենց ուսումնասիրությունն են անում եւ այդ մասին պարբերաբար տեղյակ պահում պետական կառույցներին։ Մասնավորապես, որ Երևանում շատ է ոչ միայն փոշին, այլև դրանում առկա քիմիական տարերի պարունակությունը։ Այս հակասության հետքերով ճշմարտությունը փնտրել Արմենուհի Մինասյանը։ Չինաստանում առաջին անհրաժեշտության ապրանքների շարքում վաճառվում է նաև շշալցված օդ։ Երկրի էկոլոգիապես մաքուր հատվածներից օդը շշալցվում է եւ վաճառվում խանութներում մոտ 1 դոլարով։ Օգտագործման եղանակը պարզ է, պետք է շիշը բացել եւ խորը շնչել։ Երևանում ճիշտ է, սրա անհրաժեշտությունը դեռ չկա, բայց այնպես էլ չի, որ մեր շնչած օդում փոշին նորմալ սահմաններում է։ Նշանը չբերվում լաբորատորիա եւ անցնում է հաջորդաբար իր անալիզի գործողությունները։ Այս լաբորատորիայի մոթի անալիզ են անում Լուսինեն բնապահպանության նախարարության հայ էկոմոնիտորինգի օթի վորակի մշտադիտարկման բաժնի պետն է։ Ակտիվ եւ պասիվ կոչվող նմուշարիչներով այստեղ որոշում են օթի բաղադրությունը 5 աղտոտիչի համար եւ ճշտում, թե մեր շնչած օթի մեջ ինչ տոկոս են կազմում փոշին, ազոտի երկօքսիդը, օզոնը, ծծմբի երկօքսիդն ու ածխածնի մոնոքսիդը։ Մայրաքաղաքային օթում այս աղտոտիչները նորմալ սահմաններում են։ Փիլատրելի չափերից շեղումներ կան միայն փոշու ծավալներում, երբեմն էլ առանձին վայրերում ծծմբի երկօքսիդի քանակներում։ Օթի մեջ վնասակար տարերի պարունակությունը հետևում են նաեւ ահա այսպիսի դիտակայանների միջոցով, որոնք կառավարության հատկացրած միջոցներով 2010-ին արդիականացվել են ինվել ժամանակակից սարքավորումներով։ Այստեղ շուրջօրյա աղմուկում են ավտոմատ անալիզատորները։ Հանրապետությունում նման 7 դիտակետ կա՝ մեկական Ամբերդում եւ Ալավերդիում, 5 մայրաքաղաքի տարբեր վայրերում։ Տարբեր են նաեւ գրանցվող տեղեկությունները։ Մենք ունենք դիտակետ օրինակ Մնջանի ինստիտուտում, այնտեղ օդը շատ բավարար է, ասենք դաժե ավելի կարող ենք ասենք լավ է։ Իսկ քաղաքի մեջ դա արդեն բախված է նրանից, որ մեքենաներ են անցնում, եթե փողոցի կող կա եւ այլն, պիկ ժամերին մենք տեսնենք ավելացում, բայց նույնիսկ այդ ժամանակ մենք օրինակ Երևանում հազվագյուտ ենք նկատում ավելացում, նորմալից ավելացում։ Որպեսզի հասկանանք, ինչ օդ ենք շնչում, պետք է այն բազմակոմպոնենտ հետազոտենք։ Պետական մոնիտորինգային տարբերակից բացի կա նաև գիտականը։ Գիտությունների ազգային ակադեմիայի էկոլոգոնոսֆերային հետազոտությունների կենտրոնում տարվա տարբեր եղանակների հետազոտություններ են արվում հենց գիտական հենքի վրա։ Լիլիթ Սահակյանն այս կենտրոնի շրջակա միջավայրի երկրաքիմիայի բաժնի ղեկավարն է։ Մթնոլորտային օդի հետ կապված հետազոտում են նրանում առկա փոշին եւ փոշու քիմիական կազմը։ 89 թվականից միջև այսօր մենք գրանցում ենք ծանր մետաղների հոսք փոշով։ Կարող է տատանումները համապատասխանում են սոցիալ տնտեսական փոփոխությունների տատանումներին, բայց դրանք կան շատ թեքիչ։ Բնապահպանության նախարարության մասնագետները տարակուսում են, արդյոք մայրաքաղաքային օդում ծանր մետաղների պարունակությունը թույլատրելիից ավելի է։ Ճիշտ կողմնորոշվելու համար առաջարկում են միավորվենք։ Որպեսզի ավելի հաստատվի, որ իրոք այդպես չէ, նրանք կարող են մեր մոնիտորինգի կենտրոնի հետ միասին անել այդ անալիզները, միասին կատարել, որպեսզի համոզվեն, որ իրոք կա թե չկա։ Տվյալների համադրման եւ համագործակցության առաջարկը բնապահպանության նախարարության բնապահպանական տեսչության պետի տեղակալից է։ Դրա կողմից վստահեցումը, թե մայրաքաղաքային օդը աղտոտված է միայն փոշով, հիմնված է հայ էկոմոնիտորինգի տվյալների վրա։ Մինչդեռ այստեղ ծանր մետաղների մասով անալիզներ չեն արվում։ Նախարարության մթնոլորտային օդի քաղաքականության բաժնի գլխավոր մասնագետը նույնպես տարակուսում է նորմալի շեմա անցնող ծանր մետաղների առկայությունից։ Որ ասես Երևան քաղաքի մթնոլորտը այդպես շատ աղտոտված պետք է լինի ծանր մետաղներով, անշարժ աղբյուրները, այսինքն կազմակերպությունները, գործարանները Երևան քաղաքում, դա միակ բանը, եթե կարելի է մոլիբդենի արտանետման տեսանկյունից, դա մաքուր երկաթ գործարանն է, բայց եթե չափումներ չի կատարվում, մենք չենք կարող ասենք դա սահմանային թույլատրելի կոնցենտրացիայից բարձր է, ցածր է։ Միջոցառումների
Կան մեր շնչած օդում ծանր մետաղներ, թե ոչ։ Լիլիթ Սահակյանն առաջ քաշելով դրանց գոյության փաստն ասում է, որ ծանր մետաղները քիմիական տարրեր են, որոնք այսպես թե այնպես կան շրջակա միջավայրի բոլոր բաղադրիչներում, այդ թվում նաև մարդու օրգանիզմում։ Հետևաբար դրանց գոյության փաստը քննարկման ենթակա չէ, խնդիրը քանակների մեջ է, եւ այս առումով երևանցիներս անհանգստանալու առիթ ունենք, ասում է երիտասարդ գիտնականը։ Նաև բացատրում, որ ծանր մետաղներից բնությունը չունի ինքնամաքրման մեխանիզմ։ Հողի քիմիական լվացում չենք կարող անել, շատ թանկ աճիք է, խոսելով երկերից, ասում է Լիլիթը, բայց հաստատ կարող ենք կանխել նոր մետաղների ներհոսքը փոշու եւ նրա քիմիական համեմունքների դեմ պայքարել նաեւ կանաչապատմամբ։ Երևանը հենց փոշու հակվածություն բնականոն ունի։ Մենք շատ հաճախ մոռանում ենք, որ Երևան քաղաքը գտնվում է բնական կիսաանապատային գոտում։ Այսինքն, ստեղ ցես թենց մենք փոշի ակնկալում ենք։ Ուրիշ բան, որ մենք ճունենք բավարար կանաչապատում։ Հա, խոսքը ծաղկապատման մասին չի, խոսքը գիտականորեն հիմնավորված կանաչապատման մասին, հա։ Երևանը փոշոտվածության կարելի է բաժանել փոշոտ եւ շատ փոշոտ հատվածների։ Փոշու արկայությամբ առանձնանում է քաղաքի հյուսիսարևելյան հատվածը, Նոր Նորքի զանգվածը, Մասամբ Ավանը։ Կենտրոնում փոշին թույլատրելից շատ է թե ամռանը, թե ձմռանը։ Արդյունաբերական հարավում Էրեբունիում եւ Շենգավիթում ախտոտվածությունն ավելի վտանգավոր է, տեսանելի փոշում թաքնված են անտեսանելի ծանր մետաղներ։ Ես ինքս ապրում եմ Նորքի երկրորդ զանգվածում եւ եթե ես ինքս մեր տան փոշին ես սրփողը չլինեի, ես կմտածեի մենք ուղղակի օրերով չենք սրփում, որովհետեւ սրփել լույս մի ժամ հետո ամբողջը փոշի են նստում, այսինքն խնդիրը ոչ միայն փոշու մեջ է, այլ փոշու հետ եկած բոլոր ախտոտիչների մեջ։ Մթնոլորտային օդի պահպանության կառավարումը մեր հանրապետությունում իրականացվում է մթնոլորտային օդի պահպանության մասին օրենքով, որը գործում է 1994 թվականից։ 2011-ին օրենքը խստացվել է, քանի որ ավտոտրանսպորտային արտանետումները ախտոտման հիմնական աղբյուր են, օդի քաղաքականության մեջ շեշտադրվել է դրանց վնասակարությունը նվազեցնելը։ Ներկրվող ավտոմեքենաները պետք է անպայման ունենան արտանետած գազերը չեզոքացնող սարք։ Օդի ախտոտվածության համար գանձվող հարկը կազմում է մեքենայի արժեքի 10%-ը, եթե մեքենան բոլորել է 15 տարին, հարկը կրկնապատ կոմե արգելվել է կապարածված բենզինի օգտագործումը, խստացվել է վերահսկողությունը տրանսպորտային վառելիքում ծծմբի պարունակության նկատմամբ, մթնոլորտային օդի կառավարման քաղաքականություն մշակող մասնագետն է ասում։ Բնական գազի օգտագործումը համեմատ բենզինի հետ շատ է բարձրացել վերջին տարիներին եւ արդյունքն է, որ զսպվել է վնասակար նյութերի արտանետումների աճը ավտոտրանսպորտից։ Մայրաքաղաքի փոշու պաշարների համալրման մյուս հարուստ աղբյուրը շինարարությունն է։ Օրենքը սահմանումներ ունի, համաձայն որոնց շինհրապարակները պետք է ծածկված լինեն համապատասխան բարձրության անթափանց թաղանթով։ Շինանյութ տեղափոխող մեքենաների անվադողերը պետք է միշտ լվացվեն եւ ոչ միայն։ Հանրապետությունը ընդհանրապես այսպես է սահմանված, որ սորու նյութերի տեղափոխելու ժամանակ պետք է ծածկել։ Բայց մենք ծածկում ենք։ Այո, հիմնականում արդեն կատարում են բոլորը։ Եթե մի քանի տարի առաջին չէին ծածկում, չէին վարորդները հասկանում, բայց երբ որ պատժամիջոցներ կիրառվեցին, արդեն հիմնականում բոլորը արդեն չեք տեսնի մի մեքենա, որ սորը նյութ տեղափոխի, որը ծածկված չլինի։ Մենք հիմնականում միջամտում ենք բնակիչների ահազանգով, երբ շին փոշու ցագեցած նրանք դիմում են վերահսկող մարմիններին, ասում է բնապահպանական տեսչության պետի տեղակալը։ Գարնան հետ արթնանում է նաև շինարարությունը։ Արդեն 15 կազմակերպություն է տուգանվել շինարարական կարգը խախտելու համար, տեղեկացնում է Քամալյանը։ Վարչական տուգանքները տատանվում են 50-ից 100 հազար դրամի սահմաններում։ Փոշին է միայն, որ նորմայից բարձր է մայրաքաղաքի մթնոլորտային օդում, թե ծանր մետաղները նույնպես իրենց սև գործն են անում մեր շուրջն ու մեր օրգանիզմում։ Հարցը արկախ է մնում։ Նախարարությունում հերքում են, իսկ գիտությունների ազգային ակադեմիային պատկանող հետազոտական կենտրոնից ահազանգում։ Մտահոգությունները կփարատվեն կամ կհաստատվեն թերևս այն դեպքում, եթե երկու կառույցների մասնագետները միասին հետազոտություններն իրականացնեն եւ ունենանք մեկ պատասխան։ Իսկ մինչև այդ մենք շարքային քաղաքացիներս մեր քթից ներս ու մեր քթի տակ շուրջ բար բռնած փոշու դեմ մեր պայքարն անենք։ Խոնավ սրբիչներով տանը եւ աշխատավայրում բահով եւ առանց կացնի Բաքում եւ այգում։ Այսպիսով, որն է ճշմարտությունը, ախտոտված է Երևանի օդը, թե ոչ, երկու կառույցներից ստացված կարծիքները հակասական են, ում հավատալ, հարցը մնում է առայժմ արկախ։ Փոխարենը հույս ունենք, որ բնապահպանության նախարարությունը պետք է անպայման հաշվի նստի գիտնականների ահազանգի հետ։